Գերբեռնված մեքենաների անդադար հոսքից վնասված եւ 1 տարվա փորձություն անցած Տաթև աղվանի ավտոճանապարհն այս օրերին վերականգնման փուլում է։ Անցած տարի մենք փորձեցինք արագ տեմպերով շինարարությունը իրականացնենք, որը իր հետ բերեց որոշակի շինական խնդիրներ։ Երկու հատվածում մենք ունենք, նախատեսում ենք լրացուցիչ նոր շերտ տեղադրենք, իսկ մի հատվածում հենց նախագծով նախատեսված երաշերտ ասֆալտապատում, որը նախկինում շինարարը երկ շերտ է տեղադրել, շուտով կսկսի երրորդ շերտի շինական աշխատանքները։ Ինչու է նախորդ տարի կառուցված նոր ճանապարհն այսքան շուտ վնասվել։ Մանրամասնում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Եթե Տաթև աղվանին մեր հայրենակիցները մենք մի քիչ ուշադիր նայենք, ամբողջությամբ կտեսնենք, որ Կապանից դեպի Տաթև եկող հատվածի աջակողմյան հատվածն է հիմնականում քանդված շարքից դուրս եկած, այսպես ասած, իսկ դա խոսում է նրա մասին, որ շատ ծանր են մեր մեքենաները բեռնված։ Օրինակ 10 տոննայանոց մեքենան երթևեկում է 24 տոննա գերբեռնվածությամբ։ Այսպիսի խախտումներ նորվա ընթացքում բազմաթիվ են։ Խնդրին ամբողջական լուծում են պատրաստվում տալ, նշում է Սանոսյանը։ Կառավարությունը չի կարող ամեն տարի նույն ճանապարհը հիմնանորոգել։ Փորձում ենք շերտերի քանակը ավելացնել և շարժականների, և քննարկում կա, որպեսզի մենք հիմնական հենց ասֆալտից ասկուտի տակ շերտներ տեղադրենք, այլապես այսպես չենք կարող շարունակել։ Մենք անընդհատ նոր ճանապարհ կառուցենք, մեր երկրում տնտեսական ակտիվություն կա, բեռնափոխադրումների ակտիվություն կա, և այդ ակտիվությունը նորից կբերի, որ մեր ճանապարհները նույն արագությամբ էլ կվնասվեն։ 40 կիլոմետրից ավելի երկարություն ունեցող Տաթև աղվանին կառուցել է 3 շինարարական ընկերություն։ Յուրաքանչյուր հատվածում վնասվածության աստիճանը տարբեր է։ Երբեմն քանդվում է ճանապարհը 1 մետր, մետր կես խորությամբ, նոր լիցքեր են արվում և որոշակի ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի այդ լիցքերը պատրաստ լինեն ասֆալտապատման։ Աշխատանքի տեմպերից դժգոհություններն ընդունում են, բայց նշում, տեխնիկան շատացնել չեն կարող, ինտենսիվ երթևեկը ճանապարհին խցանում կառաջացնի։ Իսկ ընդհանուր առմամբ այս տարի Սյունիքի մարզում ճանապարհաշինությունն աննախադեպ ծավալների է, բարեկարգվում է շուրջ 100 կիլոմետր ճանապարհ, գերակշռող մասն ամբողջովին նոր կառուցվող է։ Սյունիքի մարզի գրեթե ողջ տարածքով կատարվում են աննախադեպ ճանապարհաշինարարական աշխատանքներ։ Եվ վստահ եմ, որ դեր առաջ չկա 5 տարիների ընթացքում դրանք կշարունակվեն, նկատի ունենալով այն բոլոր ծրագրերը, որոնք որ նախատեսված են։ Սյունիքում այս պահին խոշոր 15 շինարարական կետ կա, նշում է ճանապարհային դեպարտամենտի տնօրենը։ Այս տարվա ընթացքում նախատեսում ենք մեկնարկել լրացուցիչ 4-5 հատվածի շինարարություն, որի մեկնարկը կարծում եմ առաջիկա 2-3 ամսվա ընթացքում կտանք։ Ծանրաքաշ բեռնատարներին ոլորաններից կազատի ու ճանապարհը շուրջ 1 ժամով կկրճատի 20 կիլոմետրանոց Տաթև լծենը, որի կառուցման աշխատանքներն իրականացնում է 2 ընկերություն։ Տաթևից մարտիկ միջև Սիսյանով դուրս գան այն 2 միջպետական ճանապարհ, որը գործող ճանապարհից մոտ 8 կիլոմետր կարճ է, եւ թե ոլորաների քանակով, թե ավելի բարձր կարգի ճանապարհ ենք ունենալու։ Իհարկե ավարտական աշխատանքները այս տարի չենք ունենա, բայց մենք երթևեկության համար նախանիշ ենք դրել, որ այս տարի երթևեկությունը բացենք։ 1 միլիոն խորանարդ մետրից ավելի հողային աշխատանքներ են իրականացվել, 80-85%-ն արդեն արված է, հերթը ճանապարհից ածկին է հասել, բայց տեմպերը Սանոսյանին չեն գոհացնում։ Պետք է վերջնաժամկետին, նոյեմբերի 30-ին ճանապարհը երկշերտ ասֆալտով երթևեկելի լինի բոլոր տեսակի մեքենաների համար։ Մեկ շինարարական ընկերությունը բավական արագ տեմպերով առաջ է գնում և արդեն մոտ 2 կիլոմետր հատված նաև ասֆալտապատել է։ Երկրորդ շինարարի աշխատանքի հետ որոշակի խնդիրներ ունենք տեմպի հետ կապված, իրենց հետ զրուցել ենք, որպեսզի ակտիվացնեն աշխատանքները։ Ամբողջովին նոր կառուցվող Կապան ճակատենն արդեն պատրաստ է ասֆալտապատման, վերջին նախապատրաստական աշխատանքներն են արվում։ Դեպի Շուրնուխ ու Բարձրավան գնացող ճանապարհներն այս տարի չեն ասֆալտապատվի, բայց գրունտը բարձր որակի կլինի, անցանելի ցանկացած մեքենայի համար։ Ռոզա Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։